Robert Müller-ը ղեկավարած հետաքննության փաստաբան Greg Andress-ը նշում է, որ Manafort-ի գործի շրջանակում դատական գործընթացը ընթանում է նախատեսվածից ավելի արագ։ Այս պայմանությամբ այս գործի շրջանակում իրենց վկայություն են տվել 18 վկաներ։ Վկայություն է տվել նաև Manafort-ի նախկին տեղակալ Rick Gates-ը, ով ցուցմունք է տվել ընդդեմ իր նախկին ղեկավարի, նշելով, որ Manafort-ը թաքցրել է միլիոնավոր դոլարներ ալերժութով, ինչպես նաև ներկայացրել է կեղծ հիփոթեկային վարկերի ու հարկերի մասին տեղեկություն։ Գեցի վկայությունը եւս մեկ անգամ փաստեց երկու նախկին գործընկերների միջև արկա թշնամանքի մասին։ Manafort-ը շարունակում է ժխտել իր մեղավոր լինելը Müller-ի ղեկավարած հետաքննության շրջանակում, իսկ Gates-ը իրեն ճանաչել է մեղավոր եւ համաձայնվել համագործակցել քննչական խմբի հետ։ Դատախազության վկաների վկայություններից ու փաստարկների ներկայացումից հետո Manafort-ի պաշտպանները կառաջադրեն իրենց վկաներին եւ կներկայացնեն իրենց փաստարկներն ի պաշտպանություն Manafort-ի։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։